Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Անդի Արմենյանին, Լաս Վեգասում Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոսին։ Բարև ձեզ, պարոն Արմենյան, ես առաջին անգամ եմ այս տաղավարում հյուր ընդունում Լաս Վեգասից։ Ամերիկայից շատ հյուրեր ենք ունենում, ընդհանրապես Սփյուռքից, Լաս Վեգասից, եւ պետք է նաեւ Լաս Վեգասը մենք հասկանանք եւ որպես կազինոների մայրաքաղաք, եւ որպես Քրքորյանի հետ կապված, եւ Թրամփի հետ կապված, բայց նաեւ առաջին հերթին հայության հետ կապված, որտեղ շատերը չգիտեն, որ ընդեղ ունենք լուրջ, բավականին լուրջ հայկական համայնք, եւ խնդրեմ, ինչքան, որքան հայություն ունենք Լաս Վեգաս քաղաքում։ Նախ եւ առաջ շնորհակալություն, որ հրավիրած եք ձեզ։ Լաս Վեգասի մեջ ներգայիս ունենք 18-20,000 հայություն։ Բայց գուզեմ ետ-երթալ եւ ասել, որ հայեր եղած են Լաս Վեգասի մեջ 1908 թվականին ի վեր։ Եվ հիմնադրվում է Լաս Վեգաս։ Մոդավորապես, այո, Լաս Վեգաս 160 տարվա դարիք ունի։ Եվ ինչպես կսկսած են այդ դերեկությունը ունենալ, որ 1908-ին ի վեր հայեր ապրած են Լաս Վեգաս, մենք ունենք բատմակիդուհիմը, մեր այնտեղի համալսարանի մեջ, UNLV, անունը Միշել Թուսան, հայ դիգիմն է, եւ ինքը իր հետազոտության ընթացքին գտած է, որ ունեցած ենք դպրոցական դոմարներու մեջ հայ աշակերտներու անուններ, որ բացահայտորեն յան գվերչանան 1908 թվականին։ So, աշուշ շատ ավելի փոքր մի քանի հայեր եղած են այդ թվականներում, բայց գտնանք ասել, որ 1908-ին ի վեր հայեր եղած են Լաս Վեգաս կամ Նևադայի մեջ։ Ընդհանրապես հայության թիվը Լաս Վեգասի մեջ աճած է 70-ական թվականներուն վերջ, 1970-ական թվականներուն վերջ, գլխավորապես եղած են արևելյան ամերիկայեն անցեր հայեր, որոնք Կալիֆոռնիայից հիմնականում, թե չէ, արևելյան ծանելություն, Դիտրոյթ, Շիկագո, Նյու Ջերսի, որոնք դեղափոխված են ընդհանրապես ավելի դակ գլիմա ալալով, ուրեմն երբ հանգստյան գոչվին, ավելի հեշտ է, որքան եւ դակ գլիմայի մեջ, չոր գլիմայի մեջ ապրին։ Ուրեմն նախնական քաղուտը այդ ցևով կազմված է 70-ական թվականներուն գիսում։ Երկրորդ ալիքը եկած է եւ հաստատված է 1993 թվին, երբ ունեցան Կալիֆոռնիա, Լոս Անջելեսի Նորթրիջ շրջանի մեջ երկրաշարժը։ Այդ երկրաշարժին վերջալ շատ ընտանիքներ դեղափոխվեցան Լաս Վեգաս։ Իսկ վերջին ասենք ալիքը, որ ներգայիս գնամ ասել 2009 թվականին սկսյալ կամ 2010 թվականին սկսյալ, քաղուտը սկալիորեն աճած է, այս անգամ դարձյալ Կալիֆոռնիա հայեր, որոնք Կալիֆոռնիա, Լոս Անջելես հաստատված են, եւ կորզի պատճառով կամ որևէ մեկը ասենք դնդեսական պատճառներով, տների սեփական պատճառով, այո, այո, գդերապոխվին եւ գահաստատվին Լաս Վեգաս։ Ինչքանով են հայերը ներգրավված Լաս Վեգասի այս կազինոների, այս հյուրանոցների, կազինոների այս բիզնեսի մեջ։ Մենք գիտենք, որ Լաս Վեգասը կարծեմ աշխարհի ամենաշատ հյուրանոցային համարներ ունեցող քաղաքներից է, չէ՞, ամենամեծ թվերից մեկն ունի։ Այո, ներգայիս Լաս Վեգասի մեջ մենք ունենք 150 հյուրանոցային համար։ 150 ներողություն, 150,000 այո, 150,000 այո, այո, եւ ունենք երկու գլխավոր հյուրանոցներ, որ ներգայիս շինության մեջ են, Գավարդին 2020 թվին, եւ երբ այդ երկու հյուրանոցները եւ մի քանի այլ ուրիշ փոքր հյուրանոցներ իրենց կորզ ավարտեն, թիվը կբարձրանա 160,000
հյուրանոցային համար։ Այսինքն ամեն օր Las Vegas-ը կարող է ունենալ մոտավորապես 200-250,000 այցելու։ Այցելու։ Այո, այո։ Եվ տարեկան ինչքան է այցելում մոտավորապես Las Vegas։ Ուրեմն ստատիստիկները հետևյալն են։ Անցյալ տարի 2017 թվականին մենք ունեցած ենք 44 միլիոն այցելու։ Քաղաքի բնակչությունը 2 միլիոն է մոտավորապես։ Այո, ընդհանուր նահանգը 3 միլիոն է, գնանք փախտադել Հայաստանի հետ։ Լաս Վեգասի բնակչությունը 2 միլիոն է, անալթարսյալ գնանք փախտադել Երևանի հետ, որ Երևանն էլ 2 միլիոն է։ 2 միլիոն այդ ժողովուրդը հյուրընկալ է մոտ 44 միլիոն այցելու։ Այստեղ ասեմ, որ մեր օտնավագայանն էլ բավական ակտիվ Ամերիկայի օտնավագայաններն մեկն է, հոնալ ունինք 44 միլիոն անց, որ ասենք երթ ու թարց 22 միլիոն եգող, 22 միլիոն մեկնող, ածևով օտնավագայանն էլ 44 միլիոն անց գտնունի դարեկան տրությամբ։ Լավ, հայությանը կանդրադառնանք, ընդհանրապես ինչ պատմություն կա Քրք Քրքորյանի հետ կապված Լաս Վեգասի հետ։ Ինչպես են Լաս Վեգասում հիշում Քրք Քրքորյանին, ասոցացվում է այդ քաղաքը Քրք Քրքորյանի հետ։ Անպայման, անպայման։ Եվ ինչ է մնացել նրանից, որ ասենք ինչ որ շինություն, որ ասում են, այ գոնե հայերը, որ սա կապված է Քրք Քրքորյանի հետ։ Այո։ Շիտակ իմ անձնական ծանոթությունը Բարոն Քրքորյանի հետ շատ սահմանափակ է, բայց դերվույն ժողովուրդը, ամերիկացիները շատ բարձր կգնահատեն Բարոն Քրքորյանը, որ գրծած է հեղաշրջել կազինոյի եւ միայն ասենք gambling-ի քաղապարը եւ այդ վերածած է entertainment capital of the world, այսինքն զվարճության, այո, այսինքն այդ գումար խաղալու փոխարեն նաև վերածել է ավելի շատ զվարճանքի վայր։ Զվարճանքի, այո։ Ունինք Cirque du Soleil-ը, որ աս նշանավոր ասենք շոյերու այդ գազմագերբությունն է, 6 դարբեր սրահներու մեջ գրեթե ամեն երեկո գործեն։ Այդ սրահները մոտավորապես ամեն մեկը 3000-ից 5000 անց գրնա հյուրասիրել եւ ադոն կրետե ամեն երեկո լեցուն են։ Ուրեմն այդ ձևով entertainment-ը շատ առաջ կացած է, իսկ ներկայիս ճաշարանները, Ամերիկայի ամենանշանավոր ճաշարանի խոհարարները իրենց ճաշարանները ունին Լաս Վեգասի մեջ եւ կնկատվի Լաս Վեգաս Ամերիկայի գաստրոնոմիկ գետրոններեն մեկը։ Անդրադառնանք հայությանը, ովքեր են այս, ոչ թե ովքեր են, ասեցիք, այս 20,000 հայերը, որ կան, մոտավորապես 18-20,000 հայերը, որ հաստատված են տարբեր ժամանակներում Լաս Վեգասի մեջ։ Ինչով են զբաղվում նրանք, ինչ համայնքային կյանք կա, մի քիչ կարող եք պատմել։ Այո, անշուշտ։ Ուրեմն, երբ 70-ական թվականներուն կհաստատվեին, ընդհանրապես անցել էին, որ հանկստյան գոչվեին եւ East Coast-ն, արևելյան Ամերիկային դեղավորվեին Լաս Վեգաս։ Բայց ներկայիս հայերը գրեթե ամեն մարզերու մեջ են, ունինք կազինոներու մեջ աշխատողներ, ունինք բժիշկներ, փաստաբաններ, թեպետ եթե Լոս Անջելես երթանք, մենք հազարավոր հայ բժիշկներ ունենք, հազարավոր հայ փաստաբաններ ունենք, Լաս Վեգասի մեջ փաստաբաններու կամ բժիշկներու տիպը դակավին ամեն մեկը ասենք թե 20-ականեն ավելի չեն անցնիր։ Նայեք, Ամերիկայի մեջ ինչպես բոլոր ազգությունները, մենք ալ գհետևինք այդ ֆորմատին եւ ունենք Uber քշոներ, ունենք ճաշարաններու մեջ աշխատողներ։ Այստեղ գուզեմ անդրադառնալ, որ ունենք մոտավորապես 10 լավ ջանցված հայկական ճաշարաններ եւ հետաքրքրականն է, որ ովը մեկ ադեմ որ երթաս այդ ճաշարաններու մեջ կտեսնաս հաջախորդության
80-90 հարյուրը ոչ հայերեն, օդարներեն եւ գտնահատեն հայկական խոհանոցը։ Հայերը կազինո շատ են սիրում գնալ եւ ինչպես եք իմանում, որ օրինակ թե գուցես հարցը ձեզ չպիտի, բայց այնուամենայնիվ պիտի տամ, ասենք հայաստանցիները ինչքան են գնում կազինոներ, սիրում են գալ, ինչ տեղեկություններ կան։ Հավանաբար պարտվելուց հետո էլ գալիս են հայկական եկեղեցի։ Շիտակ նայես է, կազինոները այդ տեսակի ստատիստիկներ չեն դար, բայց հետևյալ կառավարականս ենք օրենքներով, իրենք պետք է ամեն ամսվա վերջ դերեկացնեն ինչ է եղած իրենց շահերը։ Լաս Վեգասի կազինոներու զուտ շահը $1 միլիարդ է ամսական։ Ամսական։ Եվ ինչ ասեմ, թշպախտապար կազինոները հաղթողներու կամ շահողներու փողով չէ շինված, ընդհակառակը վնասողներու փողով շինված է։ Բնական է, որ հայեր գուքան, բայց ես որ 15 տարի է Լաս Վեգասը բնակիմ, ոչ մեկ սկանդալի մասին չեմ լսած, որ հայերու հետ գաբ ունի։ Այստեղ գուզեմ քիչ հումորով հետևյալ դերակցությունը դալ։ Ուրեմն մենք շատ ուրախ ենք, որ Հայաստանի մեջ ቱրիզմը ամեն տարի երթալով գաճի եւ գզարքանա։ Եվ որքան որ գիտեմ, 2017-ին 1 միլիոն հայ ቱրիստը ավելի այցելած է Հայաստան։ Ուրեմն իմ հաշիվով Երևանեն վերջ երկրորդ քաղաքը, որ հայեր ամենաշատ թիվով գայցելեն, անա Լաս Վեգաս է։ Ինչպես, ուրեմն ամեն շաբաթաբերջ մենք ունենք 2-3000 հայեր, որոնք հարավային Կալիֆոռնիա են, գլխավորապես Լոս Անջելես են, գայցել են Լաս Վեգաս։ Եվ եթե ադիկա բազմապատկենք 52 շաբաթով, ահա կունենանք 250,000 կամ 300,000 այցելու։ Հետևաբար, եթե Երևան առաջին քաղաքն է, որ հայեր գայցել են, երկրորդ քաղաքն Լաս Վեգասն է։ Համանքային կառույցներից ինչ ունենք այնտեղ։ Ես 2 տարի առաջ եղա, շատ կարճ մեկ օրով եղա Լաս Վեգասում, այնտեղ եղա Անթիլիասական եկեղեցում եւ եղա կառուցվող, թե ավարտվում էր կարծեմ, Էջմիածնական եկեղեցում։ Այսինքն նույնիսկ Լաս Վեգասում արդեն կան եւ Էջմիածնի եւ Անթիլիասի եկեղեցի։ Էլ ինչ կառույցներ կան համայնքային, որոնք, այսպես ասեմ, հա կանոնավորում են հայկական կյանքը Լաս Վեգասում։ Այո։ Ինչպես հիշեցիք, ուրեմն այդ երկու եկեղեցիները ծևով խարիս խնեն համանքին, այո, եւ ադոնց ասենք եկեղեցիներեն, եկեղեցիներու գողքին կան զանազան գազմագերբություններ, որ գաշխատին եկեղեցի ո հետ, օրինակի համար Էջմիածնական Սուրբ Գիրագոս եկեղեցին ունի երդասարտական մասը, ACY-ը, որ ունին 70-80 երդասարտներ, որոնք այնտեղ գմասնակցին զանազան աշխատանքներու։ Իսկ Սուրբ Գարաբեթ եկեղեցվո գողքին գա, ասենք, հայ օգնության միության գազմը, գա հոմենտմենը իրենց սկավուտներով, քայլիկներով եւ մարզիկներով։ Տարցել ամեն մեկը ունի մոտ 50-70 երդասարտներ, որոնք կմասնակցին։ So, տարցել եկեղեցիները խարիսխտներն են քաղուտին։ Ատկի անդին ամեն մեկ եկեղեցի ունի իր շաբաթօրյա դպրոցը։ Սուրբ Գարաբեթ եկեղեցու շաբաթօրյա դպրոցի պատասխանատվությունը վերցուցած է հայ օգնության միությունը։ Այնտեղ գտասավանդեն թե արևելահայերեն, թե արևմտահայերեն, իսկ Սուրբ Գիրագոս եկեղեցին գտասավանդեն միայն արևելահայերեն։ Ուրեմն ասոնք են եկեղեցվո շուրջ, իսկ ատկի անդին ունինք երկու հրաշալի բարախումբեր, որոնք թարցյալ 50-60 երդասարտ բարոներ ունին, եւ թե իրենց ծնողները, թե այս բարոները շատ մեծ խանդավառությամբ մասնագից կդառնան այս բարերուն։ Եվ երբ
մենք Հայաստանի Հանրապետության անկախության տոնը կդոնենք իբրև պատվավոր հիվանդոս, կհրավիրենք երկու բարախումբերը, որոնք սիրահարյար մասնակից կդառնան և հսկա խանդավառություն կստեղծեն, բահբանելով թե հայ բարը, թե հայ երկը, թե հայ արդասանությունը Լաս Վեգասի մեջ։ Լաս Վեգասի հայրենի ինչպես էր հետևում Հայաստանի թավշե հեղափոխությանը։ Շիտակը հետևյալ ձևով գնամ պատասխանել։ Լաս Վեգասի համայնքը գազմված է զանազան խավերը։ Ունենք ասենք նախկին ամերիկահայերը, որ 1915-ին կամ 1920-ին առաջ հաստատված են այնտեղ և գրեթե ամերիկա անգլիախոս են։ Ունենք արաբական երկիները քաղտած հայեր, փոքր թիվով ունենք բարսկա հայեր և ներկայիս ամենամեծ համեմատությունը Լաս Վեգասի մեջ գտնում ասել Հայաստանեն քաղտած հայերն են։ Բնականաբար Հայաստանեն քաղտած հայերու հետաքրքրության մագարտակը կամ շատ ավելի բարձր էր, քան մյուս քաղուտները ներքաղտած հայերուն։ Այստեղ հետաքրքրական ասենք չեմ ասել, ուրեմն մի քանի շաբաթ առաջ, երբ վարչապետը Լիբանան այցելած էր Արամ Վեհապարի օծման 50-րդ տարեդարձի առիթներով, այնտեղ ելույթի մը ընթացքին, երբ Արամ Վեհապարը ներկայացներ վարչապետին, անշուշտ ասիկա մենք YouTube-ով հետևած ենք, շատ էր սպիրկի մեջ ծանոթ չէին վարչապետին, Վարոն Փաշինյանին, և երբ սկսած է թավշյա հեղափոխությունը, Արամ Վեհապարը դարձած է, ով է Նիկոլ Փաշինյանը, Պերե գսած է սա Facebook-ը նայինք ով է, ուրեմն գրնամ նույնը սել Լաս Վեգասի քաղուտին նկատմամբ, բայց շատ առակ գրնամ սել մեմը, որ աս թավշյա հեղափոխությունը սկսավ, քաղուտը լուրջորեն սկսավ հետևիլ անցուդարձելու։ Եվ վերջում, ինչպես եք տեսնում Հայաստանը, դուք գալիս գնում եք Հայաստան, փոփոխություն ինչ եք տեսնում այս թավշյա հեղափոխությունից հետո, հասկանալի է, որ արտաքնապես որևէ բան չի փոխվել Հայաստանում, այսինքն շենքեր չեն կառուցվել և չեն էլ կարող կառուցվել 6 ամսում, չգիտեմ, մարդկանց ռոջիկներ, աշխատավարձերը չեն բարձրացել, բան չի փոխվել, բայց ձեր զգացողությունն ինչ է, դուք ինչ եք տեսնում Հայաստանի մեջ փոփոխություն։ Ես առիթ ունեցած էի վերջին անգամ այս տարի, մայիսի 28-ին Հանրապետության 100-ամյակի արթիվ այստեղ ելալ և մոտ 10-12 օր թե այստեղ էի, թե Արցախ էի և դարձյալ մի քանի ամիս վերջ, ասենք 5-6 ամիս վերջ դարձյալ այստեղ եմ։ Ինչպես շատեր կնկատեն, ամենակարևոր գետը, որ կնկատեմ, խանդավառությունն է և հույսն է։ Ճիշտ եք, հսկայական, դնդեսական, անմիջական փոփոխություններ չկան, բայց այդ հույսն է և թրական մոտեցումն է, որ բացահայտ է այս օրերում։ Եվ գխորիմ, հաջորդ գհուսամ, հաջորդ մի քանի ամիսներու ընթացքին, երբ ընդրությունները գավարդին, ավելի մարդիկ ասենք ավելի հաստատ հիմերու վրա գհիմնվի աբակայի աշխատանքները և այդ ավելի ասենք դինամոն գտարցն է, որ թե սպիրկը և թե դեղացի հայերը ավելի աշխուշ ձևով կորս մեջտեղ բերեն։ Շնորհակալություն Անդի Արմենյան, Լաս Վեգասում Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոս, հաճելի էր ձեր հյուրընկալել այս տաղավարում, հիշեցնեմ, որ զրուցում էի Լաս Վեգասում Հայաստանի պատվո հյուպատոս Անդի Արմենյանի հետ, շարունակեք հետևել CivilNet-ին։